Telcel ընկերությունը ներդրել է QR տեխնոլոգիայի վրա հիմնված վճարային նոր Scan & Pay ծառայությունը։ Ժամանակակից նոր տեխնոլոգիան թույլ է տալիս կատարած գնումների համար վճարել անկանխիկ, հենց smartphone-ից Telcel Wallet էլեկտրոնային դրամապանակի միջոցով։ Անհրաժեշտ է միայն վճարման կետում տեղադրված սկաներով սկանավորել էլեկտրոնային դրամապանակի QR կոդը և հաստատել վճարումը։ Մեկ հպում ընդամենը։ Եվ վերջ։ Վճարումը կատարված է։ Սևան Ստարտափ Սամիթի 2019-ի տոմսերը վաճառվում են միայն Telcel Wallet էլեկտրոնային դրամապանակի միջոցով, նորագույն Scan & Pay տեխնոլոգիաների օգնությամբ։ Telcel Shuttle Երևան-Սևան-Երևան ուղևորի տոմսերը միայն Telcel Wallet էլեկտրոնային դրամապանակում են։ Սևան Ստարտափի շրջանակներում ներկայացված է 3 հատ հիմնական նորարարությամբ ուղղվածությամբ։ Մեկը դա տրանսպորտի էլեկտրոնային տոմսերի վաճառքն է, որը կարելի է անել Telcel Wallet-ի միջոցով, եւ առաջինը Հայաստանում այսօր վաճառվում է տրանսպորտի էլեկտրոնային տոմս։ Երկրորդը դա Scan & Pay ծառայությունն է, որը Spy դրությամբ արդեն դրված է որոշ սուպերմարկետներում եւ դուք կարող խանութներում ձեր գնումները կատարել օգտագործելով դա, եւ երրորդ նորարարությունը դա տոմսերի վաճառքն է միջոցառումների։ Telcel-ը հովանավորում է FinTech Truck մրցույթը, բիզնես լուծումների առաջադրող նախագծի հաղթող թիմը Telcel-ից կստանա $3000 մրցանակ։ Առաջին անգամ անցկացվող FireCode մարաթոն ծրագրավորողների մրցույթի լավագույն լուծման համար Telcel-ը կփարգեւատրի $2000 մրցանակով։ Ալադավթյան, Նարի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։